Ընդհանրապես Արցախը Հայաստանից բաժանել մի քիչ ես ճիշտ չեմ համարում, դրա համար այն ինչ որ տեղի ունենում Արցախում, բնականա նաև տեղի ունենում Հայաստանի Հանրապետության և ասենք Մերսկասպյան թուրքերի այդ սահմանամերձ տարածքներում։ Հիմա ակտիվ տեղաշարժեր կան թուրքերի մոտ, շինարարական աշխատանքներ իրանք օգտագործեցին այդ զինադադարի ամրապնդումը, մասնակի ակտիվ շինարարական աշխատանքներ են կատարում, թե Արցախի հատվածում, թե Նախիջևան վայք հատվածում, և որոշակի փոփոխություններ են անում զորքերի տեղակայման հարցում, սահմանապահ զորքերը իրենց շատ հետաքրքիր զորքեր են, մերից մի քիչ տարբերվում են, որովհետև երբ որ նայում ես համացանցում ռոլիկները սահմանապահ զորքերի զինավարժությունները իրանց, ոչ մի ձևով չեն տարբերվում համազորայիններից, թե արտիլերիայով, թե այնտեղ ականանետային, վաշտային ականանետների վարժանքները, որ նայեք տեսնեք, որ բավականին նորմալ վարժեցրած զորքեր են։ Հիմա սահմանապահ զորքերը պիտի տեղակայվեն Ղազախի հատվածում, Տաուշի մեր մարզի առջև, դա ինչ ա նշանակում, դա նշանակում է, որ իրանք մի պալնացենի բրիգադ հանելու են Հայաստանի Հանրապետության սահմանից և հնարավորություն են ունենալու ավելացնել անհրաժեշտության դեպքում զորքերը Արցախի ուղղության վրա։ Հիմա մեր ռազմաքաղաքական և քաղաքական վերնախավը մի փոքր իրար մեջ տարաձայնություններ դրսևորեցին ընտրությունների ժամանակ, եթե հիշում եք հայտնի Սասունի հայտարարությունը, կամ ես կասեի մեր մարտական ընկերոջ Ֆրիպումը, որը բնական է քաղաքական այդ մրցավազքի մեջ օգտագործվեց իրեն իր դեմ, դա բնական է, որ թող չվրիպեր, բայց ասենք այդ դրա մեջ ակտիվ ռազմաքաղաքական վերնախավի բանը արձագանքը, ոնց որ ասած, դուր չեկավ այսօրվա Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, և ոնց որ թե նմանա այդ արձագանքին ի պատասխան գործողությունները, դա առաջի հայացքից է տենց երևում, իրականում ոնց որ թուրքերն են որոշակի փոփոխություններ կատարում իրանց մոտ, ասենք զորքերի առումով, ես մի զորախումբ ես կոմայթում, ես մի խումբ են կոմա գնում, զորամիավորումներ են ասենք պատասխանատվության գոտիները ստանում, մեկի վրայից հանվում է, մեր մոտ էլ այդ վերադասավորումը տեղի ունենում ռազմական ոլորտի վերնախավում, դա ինձ թվում է ասենք վերջնակետը կդրվի, եթե պաշտպանության նախարարը փոխվի Հայաստանի Հանրապետության, չնայած ես չէի ուզի այդ բանը տեղի ունենար, մի պարզ տրամաբանությամբ, ցանկացած պաշտպանության նախարարի կամ տենց բարձր ռազմական պաշտոնյայի նշանակումը բերում է գոնը մի քանի ամիս պասիվ գործողության, որովհետև պիտի կարողանա ասենք այդ նշանակվածը նորանշանակ պաշտպանության նախարարը կամ մի ուրիշ բարձր զինվորական պաշտոնյա մի քանի ամիս պիտի մտնի գործերի մեջ, ոնց որ ասեմ, դա մեզ ռազմական շինարարության մեջ որոշակի ասենք ստոպ է անում, նույնիսկ կարող է հետ գցի։ Հիմա կարծում եմ այդ ասենք պաշտոնանկություններ չէին, ինչ-որ տեղ ռակիրով կեք էին, մեկին մի պաշտոնից մյուսն են տեղափոխել, կամ պաշտոնյաներ զինվորական, որոնց հանել են, բայց կամ որ տեղափոխել են, դա ավելի շուտ այդ վերադասարվորման բանն է, ավելի լոյալ զինվորական ղեկավար նշանակել ավելի պատասխանատու պաշտոնների վրա, և վերջը վերջով պետք չի մոռանալ, որ 2016 թվականի ապրիլին մենք ունեցել ենք ոչ ծանր, բայց ինչ-որ տեղ մենք տակ ենք տվել թուրքերին, մենք պարտվել ենք այդ ապրիլյան գործողությունների ռաունդի ժամանակ, ոչ թե ընդհանուր պատերազմը, այդ ռաունդը մեր այդ 89 թվից չդադարեցված պատերազմի այդ ռաունդում մենք որոշակի պարտություն ունեցանք, ոչ թե նակաուտով, այլ աչոկներով, ու այդ պարտության պատասխանատուներին, իսկ պատասխանատուները բոլոր կլուչիվոյ պաշտոններ զբաղացնող զինվորականներն են, չի բացառվում, որ իրանց ասենք ինչ-որ տեղ
մի քիչ հեռացնել ռազմական նավի ղեկից, այդ խնդիրն է դրվել այսօր Հայաստանի Հանրապետության ղեկավարության առջև, թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում։ Հասարակությունը չի ուզում երկար ժամանակ ստրեսի մեջ ապրել, իսկ պատերազմը դա ստրես է, ոնց որ ասենք երեխան իրան ցավացրած, նեղացրած, դասարանցու մասին այդ հուշերը սկսում է կամաց-կամաց մաքրել իր ուղեղի մեջ, նույն ձևով մենք մեր ուղեղից հանել ենք պատերազմ հասկացողությունը, ընդհանրապես բաժակաճառերով ենք սովոր, ասենք այ դրան մասնակցել պատերազմին, ու ինչ է տեղի ունենում մեր մոտ, նույնիսկ եթե լիներ ոչ թե զինադադար, այլ խաղաղ պայմանագիր, ախր իրոք թուրքը թուրք է, վերջը վերջո մենք շատ լուր ոսկորենք իրանց կոկորդում, իրանց ապագա պլանների մեջ, հլը մի հատ քարտեզի վրա նայեք, էլի ասենք Ալբանիայից մինչև Չինաստանի այդ հյուսային հատվածները թուրքական կամ մուսուլմանաթուրքական գոտի է, ու այդ գոտու մեջ սեպ կա մի քանիս, որից ամենափոքրը ու հեշտությամբ թուրքերի կարծիքով վերածվողը դա Հայաստանի Հանրապետությունն է և Արցախի Հանրապետությունն է, Հայաստան աշխարհը։